Բարև ձեզ։ Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Քյուրդերը եւ Հայերը։ Արեմադյան Հայաստան մարդկանց արդարությունը։ Մովսես Հակոբյան, հայրենիքը Հայաստանի Հանրապետական Գուսակցությանը չէ։ Հայաստանի Հանրապետության նախագահը Հայաստանի նոր թեսպան նշանակած է Ֆրանսայի մեջ։ Էրդողանը Մակրոնին, թուն Օվես, Սուրիո մեջ կշարունակվի մեծ խաղը։ Մարտի 18-ին Սուրիո Հիսուսին թերքական կանոնավոր զորամիավորումներով եւ Սուրիական ընդդիմադիր ռազմական խմբավորումներով ցերկով ինգավ քրդական դիմադրության հանկուցային քաղաքներեն մեկը՝ Աֆրինը։ Աֆրինի գորստը հոգեբանական այդքան մեծ աստեցություն չէր կործեր քյուրդերուն վրա։ Եթե չլար այն գորստապեր Թիբաշարը, որն արդեն գեստարի է, գուղեկցվի այդ ժողովրդին իր բայկարին ընթացքին։ Անկախության ու ազատության համար դարիներ դևող բայկարեն ու վայրի վերումներեն յետք, ի վերջո 2017 թվականի սեպտեմբեր 25-ին Իրաքյան Քրդստանի մեջ տեղի ունեցավ անկախության հանրաքվե, որ գխոստանար ամենամեծ նվաճումը դառնալ քյուրդերու ցանկի մեջ։ Սակայն 2017 թվականի սեպտեմբեր 25-ի հանրաքվեն յետք, թեև բնակչության 92%-ը այո ասավ անկախության, Իրաքյան Քրդստանի ղեկավար Մասուդ Բարզանին խոստացավ միանգամեն անկախություն չհայտարարել, իր թեմ համաթաշնած հարևաններու առաջարկելով օգնել անոնց պաշտոնական Բաղդադի հետ երկխոսություն հաստատելու եւ երկրամասի գարկավիճակին շուրջ քննարկումներ անցկացնելու հարցերով։ Այսօր շատերը կփորձեն փաստաթուրություններ գտնել, թե ինչու քրդերը հակառակ իրենց պատկարելի թվականագին ու հնարավորություններուն ազգային ազատագրական բայկարով չեն գրնար էական հաջողություններ արձանագրել։ Վերջին ամիսներուն մեր աչքին առջև Աֆրինի շուրջ ծավալվող իրադարձություններու ընթացքին քյուրդերեն ներս գրգին ի հայտ եկավ թավաճանություն երևույթը, սակայն այս պարակային թավաճանած էին ոչ թե յուրայինները, այլ Ռուսաստանը, արդակին այն ուժը, որ ըստ քյուրդերու բարդավոր էր սադարել քյուրդերուն անոնց ցեփական իրավունքներու եւ ազատություններու պաշտպանություն իրականացնելու ժամանակ։ Անկախ անգե թե թավաճանությունը ներքին թե արդակին հասցեադարեր ունի, ինչպես նաև անկախ այն հանգամանքեն թե իրականության մեջ գա թավաճանություն թե ընդամենը քյուրդերու սեփական բարդություններ արդարացնելու միջոց դարձած է։ Մենք խնդիր ունենք տեսնելու, որ կորց ունենք երևույթի հետ, որ նույնքան փնորոշ է հայերուս։ Քյուրդերու անհաջողություններն ու հուսախապությունը մեկ հիմք ունին։ Այն քրդերու քիդակցության մեջ խոր արմատներ ցկած է, համոզումն է, որ իրենց բրգությունն արդակին աշխարհեն գախված է։ Ռուսաստանեն զատ քրդական հարցը մանրաթրամի գվերածեն բոլորը։ Այդ չարքին ամերիկյան միացյան նահանգները, ինչի որ քրդական քաղաքական միտքը հանկի ճշմարտության, որ չկա ավելի մեծ ուժ ու ներուժի աղբյուր, որքան հաստատագամոր են գայացված ինքնորոշումն է։ Ինքնորոշում սեփական օջախին մեջ, սեփական օրենքներով ապրելու եւ զանոնք զենքի ուժով պաշտպանելու մասին։ Պաշտոնական Բաղդադի հետ բավել Թալիբանի համացայնության որպես արդյունք քրդական վերահսկողության դակ գտնվող դարածքներ Իրաքյան զորքեր մուտք գործելու փաստեն, մինչև Գյումրիի մեջ ռուսական ռազմական ոստիկանության ստորաբաժանումներու գազմավորման փաստը մեկ կայլ է։ Արդակին աշխարհի մեջ ուշ պնդրելու մտայնությունն այսօր գմիավոր է հայերուն ու քրդերուն։ Արեմադյան Հայաստանի մեջ հայկական եկեղեցին գցանկա վերականգնել բազմաթիվ գրոնական շինություններու, որոնք 1915-ին առաջ կպատկանային իրեն։ Մասնավորապես սկայն հարց է երկրի համար, Թուրքիո համար, որ մշտապես չի ճանչնար հայերու թեմ կորզած ցեղասպանությունը։ Որևէ իրավիճակ, որ կստեղծվի զինված ուժերու մեջ, անգե յետ կվերլուծվի, համապատասխան դասեր կկաղվի անգե եւ միջոցառումներ կցերնարգվի։ Երապլուրի զինվորական Բանթեոնի դարածքին լրակրողներուն հետ իր զրույցին ասավ Հայաստանի Հանրապետության զինյալ ուժերու գլխավորը շտաբի բետ Մովսես Հակոբյանը. Ապրիլյան պատերազմը փանագի համար մեծ դաս էր, նաև մեծ փորձառություն էին հակառակորդի հավանական գործողությունները։ Հակառակորդի նոր սպառազինության գիրառումն ու անոնց թիմակայելու համար համապատասխան միջոցառումներ ձեռնարկելը, ասավ ան։ Մովսես Հակոբյանն ընդգծեց, որ ապրիլյան պատերազմեն հետո բավական մեծ աշխատանք կատարված է։ Այն խնդիրները, որոնք առաջ եկած են ապրիլյան պատերազմի ժամանակ, գրնամ փաստել, որ անոնց վերապերյալ համապատասխան միջոցառումներ ձեռնարկված են ու հակառակորդն այլևս ի վիճակի չէ այսպիսի ռազմական գործողություն իրականացնելու, նշեց ան։ Հարցին, թե երբ ետ կվերցնենք Լելե Թեփե բարձունքը, Մովսես Հակոբյանը պատասխանեց, երբ ադոր անհրաժեշտությունը ըլլա։ Այն դիտարկումներով, որոնց անդրադարձած են թե Հայաստանի Հանրապետական Գուսակցությունը եւ թե գեներալ Մանուել Գրիգորյանը, որ ապրիլյան պատերազմի ժամանակ մեր գործընծոցած տարածքները կարևոր ռազմական նշանակություն ունին, Մովսես Հակոբյանն ասավ.
Հայրենիքը Հայաստանի Հանրապետական կուսակցությանը չէ, հայրենիքը հայ ժողովուրդինն է եւ հայ ժողովուրդը պիտի որոշե։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը մարտի 31-ին ստորագրած է հրամանակիր Հասմիկ Դոլմաջյանին Հայաստանի Հանրապետության արտագարգ եւ լիազոր թեսպան նշանակելու մասին Ֆրանսիա Հանրապետության մեջ։ Նստավայրը Փարիզ։ Հայաստանի Հանրապետության նախագահի մեկ այլ հրամանակիրով Վիգեն Չիդեչյանն ազատված է Ֆրանսիայի Հանրապետության, Անդորայի իշխանապետության եւ Մոնակոյի իշխանության մեջ Հայաստանի Հանրապետության արտագարգ եւ լիազոր թեսպանի պաշտոնեն։ Այսօրերուն Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ընդունած է քրդական, արաբական եւ քրիստոնեական պատվիրակները Սուրիայեն, նաեւ սուրիո-քրդական ժողովրդական ինքնապաշտպանական ջոկատներու ներկայացուցիչներուն։ Բանակցություններուն ընթացքին քննարկվեցավ երկրի իրավիճակը, հատկապես Թուրքիո կողմը վերահսկվող Աֆրինի եւ Մամփիջի։ Այդ ուղղությամբ Անկարան կշարունակե իր հարաճխաղացումը։ Անկարան Ֆրանսիայի հետ մաս կգազմե Ամերիկյան Միացյալ Նահանգների ստեղծած միջազգային թաշնության, որ գբայքարի ընդեմ իգիլի։ Սուրիո մեջ ներկայիս կան Ամերիկյան Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիա եւ Ֆրանսիայի զորքեր։ Ինչպես նշեց Ռուսաստանի արտաքին գործերու ղեկավար Սերգեյ Լավրովը Ղազախստանի լրատվական միջոցներուն, այնտեղ գա ոչ այնքան վստահելի պատերազմ, ինչքան որ ուղիղ ներգրավվածություն պատերազմի մեջ։ Եվ եթե դիտարկենք միջազգային իրավունքի եւ ՄԱԳ-ի կանոնադրության դեսագետով, ապա Ամերիկյան Միացյալ Նահանգների գազմաս տաշնությունը դեղ չունի Սուրիո մեջ։ Ինչ կվերապերի Թուրքիային, ապա անստ Ադանայի համաձայնության Սուրիո մեջ պետք է ստեղծի անվտանգ կոդի, պատասխանատվություն պիտի գրե Իդլիբի համար։ Երբ 20 հունվարին Անկարանը սկսեցավ իր ցիթենի ջուղ ռազմական գործողությունը, անհանդիպեցավ Ոշինգտոնի, Փարիզի եւ անոնց միջազգային թաշնագից ՆԱՏՕ-ի գործեր դիմադրության, որոնք կոչերին Թուրքիային առաջին հերթին պայքարել Իգիլի դեմ եւ հանգիստ թողել սուրիական քրդերուն զանոնք որակելով ընդհանուր պայքարի գործագիտներ։ Ֆրանսան ՆԱՏՕ-ի անդամ է, ինչպես եւ Թուրքիան։ Սակայն այս ինչ թուրքական թաշնագից է, որ իր թաշնագիցներուն գհարված է։ Օլանդը գահայդարարե հրեդորական օրեն։ Պետք է խոսել Վլադիմիր Պուտինին հետ, հիշելով պատմական հարաբերությունները Ֆրանսիայի եւ Ռուսիո։ Քանի որ Թրամփի գեցվածքը հստակությամբ եւ գախադեսերությամբ չի զանազանվիր, ուրեմն Ֆրանսան պետք է նախաձեռնե եվրոպական ու ՆԱՏՕ-ն։ Ես աչակցեցա քյուրդերուն, որ թաշնագից ոչ թե անոր համար, որ զիրենք մեկ կողմ շբրդենք ներգա իրավիճակին մեջ։ Ահա թե ինչ պատասխանեց Էրդողանը։ Ես կուզեմ շեշտադրել, որ վշտացած եմ Ֆրանսայի սխալական մոտեցման։ Թուք ովքեր եք եւ ինչ իրավունքով Մակրոնը գործե միշտ դառնալ ահապեգիչներու եւ Անկարայի միջև։ Իհարկե պետք չէ իրավիճակը հեշտ համարել։ Այն ամենը, որ դեղի գունենա Սուրիո եւ անոր շուրջ, գմտնե գյուլիսային զարգացումներու շարքը։ Քրդական ուժերը գտնլայնվին Աֆրինեն շատ հերուներ եւ չգան հիմքեր գարձելու, որ Թուրքիան յետ կգանքնի։ Իր խոսքը թերճսավ Իրանը։ Այսօրվա համար այսքանը։ Մնացեք խաղաղությամբ։